ստախոս ոչ այդքան գրագետ թույլիկները ուզում են իջեցնել պետության կողմից տրամադրվող աջակցությունները երեխա ունեցող ընտանիքներին, այնքան անգրագետ են, որ չեն հասկանում, որ այդ իրենց առաջարկը ավելի վատ է, քան մենք այսօր առաջարկում ենք, ասում է 4 երեխա ունենալու դեպքում 2 միլիոն դրամ կտանք, այն դեպքում, երբ որ մենք տալիս ենք երրորդ երեխայից սկսած 50,000 դրամ ամեն ամիս մինչև 6 տարեկանը, որը դառնում է 3 միլիոն 600,000 դրամ եւ դա չհաշված այդ վճարը, որի դեպքում դառնում է 4 միլիոն 320,000 դրամ եւ միանվագ ծննդյան գումարն էլ 500,000 դրամ, գրեթե դառնում է 5 միլիոն դրամ երրորդ երեխայից սկսած եւ նորից չհաշված մինչեւ 2 տարեկան երեխայի նպաստը, որը որոշ դեպքերում 31,600 է, որոշ դեպքերում 37,500-ից, որոշ դեպքերում դրանց գումարը, այսինքն մինչեւ 2 տարեկան շատ ավելի շատ գումար առաջի, երկրորդ երեխայի դեպքում եւ երրորդ երեխայի դեպքում էլ, այսինքն դրանք միլիոնավոր դրամներ են, որ տրամադրվում են մեր երեխա ունեցող ընտանիքներին ու նաեւ կապկում են, այսինքն վատ ձևով պատճենում են մեր բազմազավակ ընտանիքների բնակապահովման ծրագիրը, որը մենք շուտով կընդունենք եւ կմեկնարկենք 6 երեխա ունեցող ընտանիքներին բնակարաններով ապահովելու, որից հետո արդեն անցնելու ենք ավելի քիչ թվով երեխա ունեցող ընտանիքներին, 5 երեխա ունեցող ընտանիքներին ու փորձում են ինչ-որ ծխած ասպույց ստեղծել, որ իրենք ուզում են այդ հարցը լուծել, հակառակը փաստորեն իրենք ուզում են այդ հարցում վատթարացում ապահովել, չի ստացվելու, որովհետև ժողովուրդը թույլ չի տա այդ վատթարացումը եւ ընդհանրապես այդ ստախոս ոչ այդքան գրագետ թույլիկներին թույլ չի տալու որևէ որոշում կայացնել Հայաստանի Հանրապետությունում։ Ստացություն լավ եղեք։